Գնացին ըն շամախ իմեն ծովում, եվ ջուրըն պարիս վերնդաչմեն ոցավ, եվ ըն ահեկե յուրիած։ Եվ ապրեցույց տեր զիսրայել հավուր հայնվի իձերած եգիպտացվով։ Եվ ետես իսրայել զեգիպտացիս ըն մեր յած ար ապն հատում, Եվ ետես իսրայել զերն մեծ զորարած տեր ըն եգիպտացիս ըն Եվ երբիան ժողովուրդ Իդիանել, երբ հավատացին Աստված, եվ ի Մովսես ծարանորը։ Այնժամ երբիած Մովսես, երբ որդիքն Իսրայելի զորդությունս ծայս Աստուծով և ասեն, որդնեսու կստեր, զիրփարոք և փարավորյա, զերիվարս և ասեցիալս նոցա ընկեց գիծով, Օգնական ընդունելի իմ տեղ և երևից իբրգություն։ Սա է իմ Աստված, և Փարավոր արած արարիցս սա, Աստված օրիմով, և բարձր արարիցս սա, Տեր որդակեր ըսպատերասնինս, Տեր անուն օրը, ըսկարս Փարավորի, և զորությունս նորարկեցիցով, Մնում եք դուք։